միակ ընդդիմադիր լինելու մոլուցքով միանգամից ասեմ, մենք չենք տառապում։ Որոնք են ընդդիմադիր իրական ուժերը։ Դա ամեն մի քաղաքացի ինքն է իր ուղեղում ֆիքսում։ Վերլուծելով տվյալ քաղաքական ուժի գործունեությունը, անցած ճանապարհը, քայլերը եւ այլ եւ այլն։ Մենք ամենևին չենք ասում, գիտեք, այ այս մի ուժը այսպես, մենք կարող ենք այլ քաղաքական ուժերի վարքին, առանձին քաղաքական գնահատականներին, գործողություններին անդրադառնալ, հա, բայց չենք ուզում նաև այսպես հատ-հատ թվարկենք, որտեղ կներեք կարող է լինի մի քաղաքական ուժ, որ իրենք էլ են իրենց հետ պետք է ցուցակ չենք հրապարակելու, հա, Բայց ուղիղ ասած։ չափորոշիչներ ունեք, հա։ Իհարկե չափորոշիչներ կան, բնականաբար այդ չափորոշիչների ցայտուն ապացույցը այս նախորդ տարիների քաղաքական ուժերի գործողություններն են։ Փողոցային պայքար, ընտրություններ, գնահատականներ իշխանությունների հասցեին, որոնք հնչեցվել են։ Իսկ դրանք արվում են հրապարակային, ամեն քաղաքացի իր հետևությունը կարող է անել։